Չիրինս գրկելուց սիրեն ամոչ է, հոգոս սրտով ինձ է սիրում, բայց ասում ես չէ։ Մի աման Չիրինս գրկելուց սիրեն ամոչ է, հոգոս սրտով ինձ է սիրում, բայց ասում ես չէ։ Ասել ատ այս աշխարից իս կտանի, ախ երջին ենք մենք միասին, որ տան երանի։ Չէ ասել ատ այս աշխարից իս կտանի, ախ երջին ենք մենք միասին, որ տան երանի։ Չէ չէ նաման չէ, զուր տեղայք ես մի տան չէ, ասա հետո ինձ հավան չէ։ Չէ չէ նաման չէ, զուր տեղայք ես մի տան չէ, ասա հետո Մրե Մյուզիկ Պրոդակշնը և Քոթուկ Ստուդիոն ներկայացնում են Բարձրագույն տեսահոլովակի նկարահանում, մոնտաժում, սցենարային աշխատանք, տարբեր ժանրերի երգերի ստեղծում։ Հայ սիմվոր, հայ սիմվոր, գլամուր դ